Այսօր կխոսենք վերջին շրջանում նոր հրատապություն ստացած խնդրի մասին։ Հայաստանում սկսել է շրջանառվել կորոնավիրուսի դելտա շտամը իր վտանգավոր հետևանքների հավանականությամբ և կլսենք Երևանի պետական բժշկական համալսարանի ռեկտոր Արմեն Մուրադյանին։ Բարևձեզ։ Այսօրվա թվերը ասեմ, երևի տեղյակ եք, 537 վարակված, բուժվածներ 226, 6 մահ։ Այս պահի դրությամբ ինչպիսի ցուցանիշ է սա համարվում Հայաստանում։ Գիտեք, վերջին շաբաթների և առհասարակ ամբողջ մեր անցած այս իրավիճակի վերլուծությունը ցույց է տալիս, որ մենք չորրորդ ալիքի արդեն մեկնարկում ենք, որի մասին արդեն շուրջ երկու ամիսը խոսում ենք, բայց կարծես թե բնակչությունը դժվար է ընկալում, որ ևս կարող է լինի, պարտություն այնպիսին է, որ արդեն ամեն անցած է և դա երբևէ չի կրկնվի։ Ավաղ այդպես չէ, մենք պարբերաբար լինելու ենք այդ ծածկող ալիքների թիրախում և այսօր 8.2% գրեթե 8.1-8.2% դա բավականին բարձր հայտնաբերվածություն է, որը մտահոգիչ է, 5%-ից հետո արդեն տագնապալի է և մենք պետք է հասկանանք, որ մենք օգոստոսի վերջի օրերին ենք հասել և սեպտեմբերի 1-ից։ Բարձր ինչով է չափում, մահացության քանակով, թե վարակվածների։ Սեպտեմբերի 1-ից, եթե մեկնարկելու է դպրոցները, իհարկե հիվանդացությունը կտրուկ կաճի, իսկ նա որպես հետևանք բերելու է նաև իր մահացության ցուցանիշի բարձրացմանը։ Բացի մահացությունից, մենք չպետք է դիտարկենք ուղղակի այդպիսի բացարձակ թվեր, ասենք, երբ որ առաջի դեպք եղավ, դա սարսուռ առաջացրեց հասարակության մեջ, առաջի հիվանդը, առաջի մահը։ Այսօր մենք քննարկում ենք, այսօր 5 մահ է, այսօր 6 մահ է եղել։ Նրանցից յուրաքանչյուրը սա հսկայական ողբերգություն է, բայց բացի մարդկային այդ ոչ նյութական կորուստներից, նաև կան հսկայական նյութական կորուստներ։ Փաստացի մենք պետք է տեսնենք, որ ուղղակի ծախսերը և ոչ ուղղակի ծախսերը COVID-ի հետ կապված հսկայական վնաս են հասցնելու տնտեսությանը։ Կան երկրներ, որոնք արդեն ունեն նման վերլուծություններ։ Մասնավորապես Ամերիկայի Միացյալ Նահանգները արդեն իսկ հաշվարկ ունեն, և որ եթե այդպիսի բարձր և արագ ցուցանիշ չկարողանային ապահովել, չնայած ամենաբարձր ցուցանիշներից մեկն է եղել մահացության աշխարհով մեկ, կարողացան մինչև 70% հասցնելով պատվաստումների ծածկույթը, կարողացան խուսափել 140,000 մահից։ Սա հստակ ցուցանիշ է, որ 140,000 մարդ ապրում են այսօր Ամերիկայի Միացյալ Նահանգներում, որտև կարողացան գիտակցել, հանրային գիտակցությունը հաղթահարեցին և մտան այդ դաշտ պատվաստումների ծածկույթ։ Բացի կորուստներից մարդկային 3 միլիոն հոսպիտալացում և հիվանդացություն կարողացան խուսափել պատվաստումների հաշվին, ևս այդ արարված թիվ, բայց տնտեսական ցուցանիշը 625 միլիարդ դոլարից մինչև 1.4 տրիլիոն դոլար հսկայական ցուցանիշ, որը որ չծախսեց նման հարուստ երկիրը, ապահովելով այդպիսի արագ տեմպերով պատվաստումների ծածկույթը։ 20 անգամ ավելի արագ դա կազմակերպում են զարգացած երկրները համեմատությամբ զարգացող երկրների։ Շատ բարի, դուք էլի մնում եք նույն կարծիքին, մենք ժամանակին այդ մասին խոսել ենք, որ փրկողակը վակցինացիան է, մենք հիմա դրան կգանք և այն աղմուկին, որ կա վակցինայի շուրջ, բայց մինչ այդ, մեզ մխիթարում է այլ երկրների հետ համեմատականը, որտեղ վիճակը ավելի վատ է։ Մենք չենք կարող գլոբալիզացիայի առումով էլ և առհասարակ լինել առանձին կղզյակ։ Մենք չենք կարող լինել մի երկիր, որը որ կարող է աշխարհին թելադրել, ասել գիտեք, մենք պանացեան կարողացանք գտնել և պարզվում է, որ դուք սխալ եք արվել, որ 27 եվրոպական երկրներ կամ ամենազարգացած երկրներ 60%-ով կարողացել եք ծածկույթ ապահովել, արդեն ցուցանիշներ եք տալի, քանի հոգի չմահացավ, քանի հոգի չհիվանդացավ և ինչ տնտեսական կորուստներից զերծ մնացիք։ Այս բոլորը մի կողմ ենք դնում, մենք ասում ենք, որ կարևոր էր չանելը և ժամանակին 100% ապահովելը։ Սա է մեր մոտեցումը, թե մենք պետք է խորը վերլուծելուց բացի նաև ողջամիտ լինենք և հասկանանք, որ աշխարհի փորձը չի կարող անտեսվել նման երկրների համար, ինչպիսին է Հայաստանն է։ Մենք պետք է նայենք տարածաշրջանում, Վրաստան և Իրան 12%, միջնացրածն եմ ասում, Ադրբեջան 31%, Թուրքիա 54%, մենք 3% ենք անում դեռևս։ Սա խոսքը գնում է երկու դեղաչափի մասին։
ընդհանուր առմամբ 250 հազարին հասնող, որից, եթե չեմ սխալում, 1/3-ն է, որ 2 դեղաչափ հաստատած է, այն 2/3-ները դեռևս 150 հազարը մոտավորապես դեռևս 1 դեղաչափի մասով ենք։ Իհարկե, խոսել նոր շտամերի մասին, նոր մարտահրավերների մասին չհաղթահարելով ընդհանուր գաղափարախոսությունը, որ մենք դեռևս չենք կարողանում հասկանալ, թե որ ուղին է ճիշտ։ Ճիշտը ոչ թե բուժելն է, այլ ճիշտը կանխարգելելն է։ Եթե համաճարակաբանական չի ստացվում դա անել գլոբալիզացիայի առումով, եւ բացառվում է, որ երկրները եւ երկրագունդը եւս մեկ անգամ լոկդաունի գնան։ Շատ լավ։ Բերեք ուրեմն թարմ օրինակի վրա անենք։ Օրինակ, երբ ասում են, որ Հայաստանում շրջանառում է արդեն դելթա շտամը, հիմա կասեք, ինչով է այն վտանգավոր եւ ինչ հետեւանքներ է թողում։ Ի տարբերություն կամ համեմատած այն տեսակների հետ, որոնք եղել են մինչ դելտան։ Հպավարակությունը ավելի բարձր է։ Նա շատ ավելի արագ զարգացնում է թոքաբորբ, նա ավելի երիտասարդների նա ախտարում, այսինքն մենք պայքարում ենք շտամի դեմ, այսինքն ավելի ագրեսիվ է, քան մինչ այդ եղածն է։ Միանշանակ, մենք պայքարում ենք ագրեսիվ դրա դեմ, նա ագրեսիվ պայքարում է մեր դեմ։ Նշեք այդ ագրեսիվության դեմ այն վակցինան, որը կարող է կանխարգել։ Ես խոսում եմ գաղափարախոսությունից, որտեղ մենք չենք կարող այսօր դելտա շտամի համար վակցինացիա անել եւ դրանով իսկ աշխարհը փրկել, որտեղ դելտայից հետո կարող է իպսիլոնը։ Դե մարդուն հավատ է պետք, եթե վակցինը ինքը պատվաստվում է, ուրեմն պետք է մտածի նաեւ դելտայից պաշտպանվելու։ Լավագույն հավատ առաջացնողը դա աշխարհի փորձն է, ասեմ, սկսենք սրանից։ Եվ պետք է տեսնենք, որ աշխարհի փորձը ասում է, որ արագ հարուստները արագ պատվաստվեցին, որտեղ այդքան հարուստ չեն, որ իրենց թույլ տան նման ծախսեր անել։ Սա ալտրուիզմից դուրս, բժիշկին ոչ հարիր, բայց շատ հստակ ձևաչափա տնտեսություն ապահովելու։ Իրանք այդքան հարուստ չեն, որ այդքան ծախսեր անեն առողջապահության վրա։ Տեսեք, երբ լոկդաուն եւ կովիդ, ես վերցնում եմ վերջին 1 տարին, ինչպիսի առողջապահական բեռ բաժին հասավ հաջորդ տարիներին։ Արդյոք ինքնալուծվեցին հարցերը դիաբետի հետ, ուռուցքների հետ, ինսուլտների հետ։ Իհարկե ոչ, նրանք բաժին հասան ավելի բարդ վիճակում, նույն համակարգին, առաջացնելով ավելի մեծ ծախսեր։ Տնտեսական մասն եմ ես հելը, որ դեռևս քննարկում։ Եվ քննարկել այսօր ինչ այլ մեթոդ կա աշխարհում, որը որ մեզ կարող է զերծ պահել ծախսերից, կորուստներից եւ ամենածանր հուզական դաշտի այդ կորուստներից, դեռևս աշխարհը բացի այս մոտեցումից ուրիշը չունի։ Սպասել, որ ի հայտ կգա նոր մոտեցում, մենք դեռևս կսպասենք, փորձ ամփոփեք 3-ից 5 տարի, տվեք հերակա ձեր տվյալները, ինչպիսի տվյալներ ամփոփվեց, սա ողջամիտ մոտեցում չի, որտեղ մենք ունենանք հազարավոր մահեր, մենք ունենանք միլիոնավոր կորուստներ տնտեսական դաշտում, դոլարի մասին է խոսքը գնում։ Ես մի հատ ցուցանիշ ասեմ, եթե մենք միջև 500 հազար հասցնենք միջև տարվա վերջ, մենք հիմա 250 հազարի, ես խոսում եմ 4 ամսվա ընթացքում հասնենք միջև 500 հազար ցուցանիշ։ Եթե խնդիրը փակվում է դրանով, նվազագույնը մենակ հոսպիտալացման վրա 2.5 միլիոն դոլար կտնտեսենք, մենակ հոսպիտալացմանը ուղակի ծախսերը, իսկ ինչքան ոչ ուղակի կա։ Խոսքը գնում է նա մասին, որ մենք շտամերի դեմ պետք է անընդհատ պայքարենք, նոր աշխարհը, նոր իրականությունը, նոր վակցինայով անընդհատ լինելու, այսինքն կապ չունի արդեն, մենք վակցինացիայից պետք է խոսենք, որ սա դառնալու է մեր կյանքի անբաժան մասը։ Սրա դեմ պայքարել նշանակում է պայքարել ինտերնետի դեմ, այսինքն եկեք ինտերնետից հրաժարվենք, սա իրականություն է, չենք կարող մենք սա չնկատել։ Վակցինացիան պրոցեսը ինքը դառնալու է անբաժան մաս մեր կյանքի։ Ինչ վակցինաներ կբերեն հետո արդեն հարատև։ Այո, ես կարծում եմ, որ դա այդ պրոցեսը արդեն մտել է իր բնականոն ընթացքի մեջ եւ ավաղ կանգնացնել դեռևս որևիցե երկրի չհաջողվեց։ Նրանք մտան վակցինացիայի դաշտ, թե ինչու, ինչ եղանակով, ինչ հետևանքներ դա կբերի։ Ես չեմ ուզում հիմա վիճաբանեմ նրանց հետ, ովքեր որ բերում են բազմաթիվ փաստարկներ հակավակցինացման, ինչպիսի հետևանքներ եւ այլ։ Ես խոսում եմ այսօր օպերատիվ վիճակի մասին, որը այլ ընտրանք չունի։ Մենք չենք կարող այսօր խոսել սպասելով այդքան զոհերի եւ հետո ամփոփել, թե ինչ ստացվեց։ Հայաստանը պատրաստ է այսօր իր քաղաքացուն հուշել, որ պատվաստանյութից օգտվել։ Կարծում եմ, որ Հայաստանը պարտավոր է այսօր բոլոր ծրագրերը իրականացնել, որ գործընթացը հաջողի։ Մենք խոսում ենք վակցինացիա, այսինքն գործընթաց, եւ ոչ թե կոնկրետ վակցինա, չինական լինի դա, ամերիկյան լինի, ռուսական լինի, մենք խոսում ենք պրոցեսի մասին։ Եվ պրոցեսը պետք է դառնա մեզ համար ընկալելի եւ
ընդունելի մի գործընթաց։ Բայց քաղաքացին, որը պատվաստվելու է, առաջին հարցը, որ կուղղեցես, դա այն է, որն է վստահել ձեր նշանը։ Ամենօրեն ուղում, հավատացնում եմ ձեզ, ես ամենօր բազմաթիվ հարցերի եմ պատասխանում, սկսած նրանցից, այն մարդկանցից, որոնք որ սկզբունքորեն չէին ուզում լսել, մինչև այն մարդիկ, որոնք ուղղակի մտահոգված են այսօր այդ նոր ալիքով։ Ես տարբեր մոտեցումներ կարող եմ ասել, անգամ երբ անձնական օրինակ են հասնում, որը որ ամենաթույլն է, բայց նաև շատ համոզիչ է, թե ինչով եք դուք պատվաստվել։ Ես ասում եմ, որ մեր ընտանիքում ես եւ կինս տարբեր վակցինաներով ենք պատվաստվել։ Այսինքն, այստեղ խնդիրը նա չէր, թե որն է լավը եւ որն է ամենահամոզիչը։ Խնդիրն էր, որ անենք եւ անենք նա, որը այսօր կա։ Այսօր ընտրություն կա արդեն 4-5-6 կարծեմ տարածեսակ վարձ։ Հասկանալի է, լավը այն է առանց անընդհատի, որը ձեզ ապահովագրում է կովիդով վարակվելուց։ Կամ եթե անգամ վարակվել եք, երկրորդ անգամ չկրկնեք։ Ամբողջ ընթացքն անում է, որ իրենք չեն քննարկում, թե դա ապահովագրում է, թե չէ։ Քննարկում են ամենաանհեթեթ պատճառներից ինչու չանել։ Մինչև խորը կենսաբանական վերլուծությունները ԴՆԹ-ի հասնող, վերարտադրողական առողջության հասնող եւ այլ։ Սա է ավելի շատ։ Եվ ընդհանրապես մարդկության կոնտրոլի հարցով ժողովրդագրական ցուցանիշների հարցով, որ սա հետագայում կարողա դառնա գործիք, ամենալավ գործիք այսօր յուրաքանչյուրի ձեռքին է, մեր ձեռքի կապի միջոցները։ Բայց մեր մարմնի մեջ չէ, որպեսզի ձեզ որևէ վահանակից կարողանան կառավարել։ Գիտեք, ամենամեծ վնասը ոչ թե 60-ին են հասնում, այլ մեր սննդակարգն է հասնում, սա ապացուցված թվեր են։ Եվ մեր հիմնական հիվանդացության եւ մահացության ցուցանիշների մեջ համար մեկ հարցը դա ոչ թե 60-ներն են, ծխելը, խմելը, ասենք աշխատանքային պայմանները, այլ սննդի հետ կապված բազմաթիվ խնդիրներ։ Ինչ անենք, արգելենք սնունդը։ Իհարկե, սա ամենալուրջ խնդիրներից մեկն է, ալիմենտար գործոնը, սննդի գործոնը։ Սա ամենալուրջ խնդիրներից մեկն է, որ առաջացնում է հիմնական հիվանդությունների շարքը։ Կովիդը երիտասարդացել է, ինչը նշանակում այս արդերը։ Նշանակում է, որ առաջի փորձը, որը որ իրականացրեցին եւ առաջի ես մի քիչ ավելի համարձակ եմ խոսում այս հարցի վերաբերյալ, ըստ անձի իմ մասնագիտական բժշկի պատվորությունն է, որ սա ձեռամբ իհարկե process էր, բայց որ տարեցների շրջանում ավելի տարածվեց այս process-ը, ավելի ծանր դեպքերը, շտամի ուրեմն մուտացիայի արդյունքում նա եկել է ավելի երիտասարդ խումբ, ավելի երիտասարդներին է հաղթարում, չէ՞ որ առաջի փուլում մենք տեսնում ենք, որ երիտասարդները այդքան շատ հիվանդանոցային օգնության չէին դիմում, ռեանիմացիայով եկել է, ոչ թե բերել են։ Փաստը այսպեսինն է, մենք պետք է ավաղ խոսենք փաստերով։ Խնդիրը նրանում է կայանում, եթե ձեր հարցը ես կոռեկտ շարունակեմ, որ հիվանդությունն էր մեզ տանում մինչև հունվար, երբ որ ստեղծվեց պատվաստանյութը։ Համաձայնում, հիվանդությունն է կառավարում այսօր մարդկանց։ Այս պահից, երբ կա պատվաստանյութ, կառավարելին ինքը process-ն է։ Մենք պատվաստումներով կառավարելու ենք process-ը։ Կա կառավարելի ինֆեկցիոն հիվանդություններ եւ անկառավարելի։ Ինքը անկառավարելի էր մինչեւ հունվար ամիս։ Այնուամենայնիվ կա, չէ՞, որոշակի դրամաբանություն, որ ամբողջ աշխարհն է ընդվզում։ Միանշանակ եւ այդ շարժումը անընդհատ լինում է, խոսքի ազատությունը, կոմունիկացիաների ազատությունը, եւ Guardian-ը մի հատ մի հետազոտություն էր արել հակավակցինացման։ Գիտեք, որ հազարավոր մարդիկ հավաքվում են, քննարկում են եւ անգամ քաղաքացիական ակցիաներ են իրականացնում, բայց Guardian-ին եմ ուրեմն հղում անում, որ 12 հիմնական աղբյուրներ են։ Լսեք, թե ինչ սակավաթիվ, բայց ինչպիսի հզորություն, հակավակցինացման հիմնական 12 աղբյուրների մասին է խոսքը գնում։ Իսկ եթե մենք մտածում ենք, sense խորը մտածում ենք, ինչու է արվում պատվաստումները եւ անթադ փորձում ենք գտնել դրա տակ տարբեր տեսակի շարժառիթներ եւ տենց խորը վերլուծություններ, այս 12-ի հարցումն չի, որովհետեւ մեկը չի փորձում խորը վերլուծությունն անի, թե ինչու են այդքան հզոր պայքարում, որ կառավարելի պահել գործընթացը, որը կոչվում է COVID ինֆեկցիա։ Իրանցիների զանգվածային հոսք։ Մի պահ հիշում եք, ինչքան Իրանից գալիս էին քաղաքացիներ։ Երևի տեսել եք զվարթնոցում ինչպիսի իրավիճակ է այսօր։ Իսկ մենք խոսում ենք COVID-ի նրբություններից։ Բա որտեղ է իրականություն։ Աշխարի բոլոր օդանավակայանները եւ առասակ տերմինալները, որտեղից մուտք է գործում երկիր,
բոլորը կարծես թե նույն վիճակում են, այնպես չէ, որ մենք առանձնահատուկ կարգավիճակ ունենք։ Ավել ասեմ, երևի թե մենք այդքան մեծ հոսք չունենք իրականում։ Ինչ վերաբերվում է գալ պատվաստելու, այս զվարթնոցում ժամերով հերթի մեջ կանգնած մարդիկ իրար հենված, իրար քիթքը դիտված, այո, դա խնդիր է։ Առհասարակ 1.5 մետրից ավելի մոտիկ, եթե նկատել եք, մեր կենցաղում է փոփոխություն եղել։ Այդ գրկախառը համբյուրները, այդ ողջունները իրար, հա, ողջագուրվելը, այդ բոլորը կարծես թե մեկ տարվա մեջ կորավ։ Բոլոր տեսակի խավերում, սկսած ամենա կենցաղային մակարդակի այդ քրեացին, մինչև քաղաքի, ասենք, այդ փողոցներում իրար համբուրվելուց եւ մտավորականների գրկախառը ողջուններից։ Սա կորավ մեր կենցաղից։ Մենք պետք է հասկանանք, որ նոր իրականություն է։ Երբ որ մենք իրար հանդիպում ենք եւ չենք ողջագրվում, սա նոր իրականություն է, այո, նոր իրականություն է, 1.5 մետրը նոր իրականություն է։ Կան վայրեր, որտեղ որ զանգվածային կուտակն է, տրանսպորտը, ես գալիս եմ հիմա ձեզ մոտ, դժվար տրաֆիկով էի գալիս եւ տեսա, թե տրանսպորտում ինչա կատարվում։ Իհարկե, սա նոր իրականություն է եւ մարդիկ պետք է գիտակցաբար մոտենան, բայց երբ պետք է տեղ հասնես եւ քո ժամի խնդիրն է եւ մեկ ընդամենը հնարավորություն ունես, կարծես թե գերակայը համարում քո համար քո նպատակը հասանելիության, քան հանրային վտանգը։ Սա բոլոր ոլորտներում է։ Ինչու են գեր մարդիկ ավելի ծանր տանում կոവിഡ്ը։ Դա գոնե պարզվել։ Կարծում եմ, որ անկախ տարիքի իդեա։ Գիտեք, վիրուսը ինքը իրանով արդեն ռիսկի գործոն է բոլոր հիվանդությունների համար, մենակ կոവിഡ്ը չէ։ Չէ՞ որ ինքը բոլոր օրգան համակարգերը ավելի մեծ ինտենսիվությամբ եւ ավելի ծանրաբեռնված են աշխատում։ Սա շատ պարզ, ինձ թվում է պետք չի լինել բժշկական կրթություն ասե կոչված, որ անցալ։ Ինքը պրոցեսը կապված է նրա հետ, որ թթվածնի պակասը այդ ամբողջ զանգվածով շատ ավելի զգայուն է եւ թոքերի բորբոքումը, որպես այսպեսի սենց հետևանք կոവിഡ് հիվանդության, շատ ավելի զգայուն է լինում գերմարդկանց համար։ Մի շարք այլ պրոցեսներ էլ կան, իհարկե, տեղարան մակարդելության հետ կապված, տրոմբոգոյացման հետ կապված, բայց գիրությունը ինքը իրենով արդեն պրոցեսների համար դժվարացնող եւ ծանրացնող գործոն է հանդիսանում բոլոր հիվանդություններում։ Պատվաստված մարդը եղել են դեպքեր, երբ վարակվել է կորոնավիրուսով, հիմա սա էլ է պետք բացատրել։ Իհարկե, որույցը մեկը երբեք երաշխիք չի տվել, որ պատվաստված մարդը չի հիվանդանալու։ Անգամ երաշխիքներ չեն ներել, որ վատ ելքի մասին չի լինելու։ Խոսքը հավանականության մասին է։ Եվ ելի նորից մեծ թվեր։ 1600 անգամ, ոչ թե 2 անգամ, 8 անգամ, 20 անգամ, 100 անգամ, 1600 անգամ ավելի քիչ է հավանականությունը մահանալ պատվաստվածին, քան չպատվաստվածին։ 2200 անգամ ավելի հավանական է, որ ծանր դեպք ունենա պատվաստվածը չպատվաստվածի հետ համատությամբ։ Այսինքն, այստեղ հավանականության կառավարելիությունն է, որպես առաջնահերթ գործոն լինելու։ Ծանր դեպքեր, մահվան դեպքեր, ռեանիմացիոն դեպքեր, չէ՞ որ մենք մշտապես ունեցել ենք սեզոնային գրիպեր, ունեցել ենք տարբեր տեսակի բռնկումներ, կոവിഡ്ի նման առանձնահատուկ խնդիր մենք դեռ չենք ունեցել։ Պատվաստանյութի աշխարհում պատկերավոր ասած պատերազմ է դեռևս, հա։ Ես գիտեմ, որ դժվար կլինի ձեզ այդ պատերազմի կողմերից որևէ մեկին առավելություն տալ, բայց երբ է ավարտվելու այդ պատերազմը։ Շատ պարզ բանաձևով եմ, այդտեղ ես իմ խոսքի մեջ միշտ ունեմ շարժ առիթ պահում, առաջի հերթին դա նաև, որ բրիշկը երբևէ իրան չպետք է թույլ տա, որ մտնի կոմերցիոն դաշտ եւ փորձի գովազդել, սա առաջինը, եւ երկրորդը ստեղ մենակ կոմերցիոն պատերազմը չի, ստեղ նաեւ գեոքաղաքական լրջագույն խնդիրներ են դրված որպես քաղաքարտ, քաղաքթուղթ, եւ տեսեք, որ այն երկրները, որոնք կարծես թե ընդունում են կամ չեն ընդունում կամ հայտարարում են նոր կողմնակի ազդեցության մասին, սա նոր մարտահրավեր է լինելու քաղաքակրթությանը։ Եթե մինչև հիմա մենք ունեցել ենք այսպես պատկերավոր միջուկային զենք տիրապետող երկրների այսպես միջուկային ակումբ երկրների, լինելու է վակցինա ակումբ։ Եվ իհարկե դա շատ երկար չենք սպասելու նրան, որ մեզ այդ իրավիճակին կբերեն։ Y-ն կլինի, Z-ն կլինի, B-ն կլինի, բոլոր տեսակի այդ շտամերը եւ նոր տեսակի վիրուսները գեներացվելու են կամ ի հայտ են գալու, ճակերտներով ասած, երբ որ անհրաժեշտությունը կլինի կամ սպոնտան, երբ որ մարդկությունը ուղղակի այդքան անզգույշ կգտնվի, որ
անգամ այդ հարցում չի կարողանա զսպել իր բոլոր տեսակի ախորժակները։ Դե այնուամենայնիվ հիմա դժվար է հայաստանցու համար։ Մի երկիր արգելում է այս կամ չի ընդունում այս վակցինացիան, մեկ այլ երկիր ճիշտ հակառակը, ինչպես վարվի հայաստանցին, եթե պետք է շփվի այդ երկրներից որևէ մեկի հետ։ Գիտեք, շատ պարզ, մեր QR կոդերը ուղակի չեն ընդունում։ Այսինքն, այստեղ կապ չունի դու արել ես անգլիականը, թե արել ես ամերիկանը, ռուսականը, թե չինականը։ Մեր մոտ պատվաստվածը անցնելու է նույն ՊՇՌ տեստով և նույն ուրեմն եվրոպական երկրներում։ Այնպես որ տենց իլյուզիաներով, որ մենք չապրենք, որ գիտեք, եթե արել այս տեսակը նա Կիպրոս կգնա կամ Մոնտենեգրո կգնա, իսկ այս տեսակով միայն Խուրգադա կգնա կամ Կոբուլեցի կգնա, այս օգոստոսյան այս հանգստաց հավից պատվաստումների պետքա վերադառնալ ողջամտության դաշտ և հասկանալ, որ պատվաստումները անխուսափելի պրոցես ա լինելու, թե ապահովելու բնականոն տնտեսական երկրի կյանքը, թե ապահովելու առողջապահական խնդիրներ և ամենակարևորը խուսափելու համար մարդկային կորուստներից համար մեկ խնդիր է։ Մարդկությունը ձեռք է բերում երկրորդ անձնագիրը։ Մոտավորապես կարելի է բնութագրել այդպես, այո։ Ինչ ժամանակահատվածով։ Ես այսօր պատվաստվեցի, ես ինչքան կարող եմ օգտվել այդ անձնագրից։ Դեռևս անձնագրի մասին չեմ ասի, կխոսեմ պատվաստումներից, պարզաբանեմ, որ մինչև 12 ամիս արդեն միջինում կարողանում են, միջինը, ինչ որ երկրներ խոսում են 6 ամսից 18 ամիս, ես տեսնում եմ, որ դա միջին ժամկետի մասին է խոսում, սա սպառվող ռեսուրս է լինելու։ Սա մի ռեսուրս է, որը որ ստանալու է երկիրը, եթե կարողանա հաղթահարի այդ շեմը և մի անգամից բերի 70%-անոց, 60-70%-անոց մեկ տարվա ընթացքում ծածկույթի, նա կձևավորի իր բնակչության համար կոլեկտիվ իմունիտետ։ Այն ինչ որ արեցին այսօր հարուստ այդ երկրները, այդ 27 երկիրը, որը որ 60%-անոց ապահովեցին։ Հա, իմ ասածը ուրիշ է, եթե ես այսօր պատվաստվել եմ, մեկ տարի հետո նորից պահանջելու են ինձանից պատվաստվել։ Ես կարծում եմ, որ այդպես է լինելու։ Ես կարծում եմ, նորից նույն դերևս վաղ է ինչ որ այտենց եզրահանգումների գալ, բայց իմ պատկերացումներով ըստիս դա այդպես է լինելու։ Դա մենք մտնել ենք մի փուլ, երբ վիրուսային այս հակամարտությունը, մարդկություն և վիրուսային ուրեմն հնարավոր ախտահարումներ բերելու է, որ պատվաստումները դառնալու են մեր մշտական ուղեկիցները, մեր մոտ դա անձնագիր կկոչվի, ռեգիստր կկոչվի, ոնց կկոչվի, դա արդեն երկրորդական հարցը։ Մեր պաշտպանվածության հարցը պետք է լինի լուծված համակարգված ձևով, ոչ թե թողնենք սպոնտան որոշումների։ Եվ այստեղ շատ կարևոր հարց, սա երբեք չի կարելի անել պարտադիր կերպով, սա պետք է լինի կամավոր։ Այս հարցում վճռորոշ խոսքը պետք է ասի մշակույթը, կրթությունը, որը կձևավորի արդեն բարեկրթություն եւ հասարակական կարծիք։ Երբ դասախոսին կամ մանկավարժին ասում են պետք է պատվաստվել հակառակ դեպքում ամսվա ընթացքում կամ ամեն օր պետք է թեստ հանձնել, չգիտեմ ինչ ժամանակահատվածում, որը ավելի թանկարժ է, քան այդ պատվաստումը, դա պարտադրանք չէ։ Դա պայմաններ ստեղծել է, որը բերում է կարծես թե այդ որոշմանը։ Երբ որ ծխելու դեմ պայքարի ընթացքում տարբեր օդանավակայաններում ամենավատ տեղը տրամադրում էին և ամենավատ մթնոլորտային անգամ հոտի տեսակետից հատվածը տալիս էին ծխողներին, կարծես թե այս հարցը չէր ծակում, որ ինչի՞ եք պարտադրում իրանց բերում այս վատ տեղում, ստիպում, որ այնտեղ ծխեն։ Գլենդելում, երբ որ մի անկյունից մյուս անկյուն են ուղարկում, ասում են, այս շենքից այսքան հեռավորության վրա, այս փողոցից այսքան հեռավորության վրա, սարքում են այնպիսի մի իրավիճակ, երբ որ քո ծխելու ցանկությունը սկսում է սպառվել այդ կարծես թե ուրվագծված պարտադրանքից։ Այո, սա մեխանիզմներ են և չի կարելի սա ասել պարտադրանք, սա հասարակությունը այս մեխանիզմները ձևավորում է իր հանրային շահը, իր հանրային առողջապահությունը գերակա համարելու նպատակով։ Վերջին 1-2 րոպեն, համալսարանը իր դռները կբացի սեպտեմբերի 1-ին, ինչպես ընդունված է։ Միանշանակ, այո։ Այո, ինչ էլ լինի։ Գիտեք, մենք անգամ գարնանային մեր ուրեմն ամբողջ մեր դասընթացները չփոխեցինք, որտեղ հասկացանք, որ հեռավար ուսուցումը նա որակյալ մոտ 20-25%-ով ավելի ցածր ցուցանիշներ է ապահովում, բժշկությունը որպես այդ սպիտակ բանակի հիմնական բժշկական համասարանը մատակարար և ձևավորող, նա իրավունքը չուներ այդ որակի նվազեցմանը, մնացած աշխարհի հետ չեմ ուզում համեմատվեմ, բայց նաև մեր ամբողջ ուսանողությունը, կլինիկական օրդինատորները, պրոֆեսորները, դասախոսները, բոլոր հիվանդանոցներում են, այս կամ այն կերպ նրանք առկա գործընթացի մեջ էին։ Սա առաջի հիմնավորումներ և երկրորդը իհարկե կան այլ մեխանիզմներ, մասնավորապես կառավարելի պրոցեսը, և առաջինը բժիշկները պետք է դա հասկանան։ Վերջինը,
Ուղեղի կենտրոն, համալսարան այդպիսի կենտրոն է ստեղծում, COVID-ը կապ ունի դրա հետ։ Այո, COVID-ի հետազոտությունները մի մասն են կազմելու։ Եվրոպական խոշոր դրամաշնորը ստանալու հետ կապված բժշկական համալսարանը ձևավորեց ուղեղի գերազանցության կենտրոնը, այդ հետազոտման կենտրոնը Հերացի փողոցի վրա, որը շատերը տեսնում են և կարծես թե արդեն ավարտական փուլ ենք մտնում, շուտով դռները կբացվի։ Այդտեղ Ալցգեյմերի հիվանդություն, այդտեղ աուտիզմ կհետազոտվի մոլեկուլյար մակարդակով և ամենակարևորը համաշխարհային բոլոր տենդենսները ապահովելով ֆորմատ պահելով։ Առանձին համաց կազմի նաև COVID-ի հետևանքով ուղեղի հետ կապված փոփոխությունները, մասնավորապես հիշողության, հոտի համի հետ կապված և մի շարք այլ խնդիրներ, որոնք անշուշտ դա առաջացնում է։ Դա ծանր հիվանդություն է իրականում։ Մենք խոսում ենք փրկվածների մասին, չգնահատելով, թե ինչպիսի խորը հետևանք է թողում այդ հիվանդությունը բոլոր նրանց, ովքեր տարել են։ Եվ չկա COVID-ով անցած որևէ մեկը, որի մոտ հետևանք չգրանցվի։ Այս կամ այն կերպ, իհարկե, թողում է հետևանքներ, մեկի մոտ շատ, մեկի մոտ քիչ։ Ես կարծում եմ, մենք պետք է դա գնահատենք ճիշտ և հասկանանք, որ ոչ միայն առողջությունը և մարդկային կորուստները, այլ լրջագույն վնաս է հասցնում երկրների տնտեսությանը։ Այսքանը, շնորհակալություն։ Արմեն Մուրադյանն էր մեր տաղավարում, Երևանի պետական բժշկական համալսարանի ռեկտոր, մենք ձեզ հրաժեշտ ենք տալիս, կհանդիպենք վաղը նույն ժամին։